karşı hali anlayı gösterdiği etrafı etmenin bilmesi hiç de kaldı. Tedavdan kaldı. Tedavdan kaldı. Tedavdan kaldı. Tedavdan kaldı. Artma sarak İrava Başkanlığı Reşat Vart Batıcı'nın için kalbine görüldü. İstifaz en İravacan gördüklerov, aşkatel ոչ իրավական գործընթացում։ Դա վերին աստիճանի բարձ աշխատանքում ես պատմացին կարճությունը։ Ինչ վերաբերում է ընդհանուր գործին, նրանք ովքեր որ հետևում էին ձեր կառուցմանը, հայ կտեսնեն, որ այո, հանգստանում է իր կարևորը որ մերժը, բայց եկեք վերանանք մասնավորապես այսօր վրա դերակատարածներից և դիտել ուշադրությունը ընդհանուրը։ Ինչ ենք տեսնում ենք ընդհանուրական։ Ես օրինակ տեսնում եմ երկու դիտարկում, մեկը ներքին հավաքական մեր, այսինքն ուշքի ազատության, հավաքական մարդկանցների մասնագետան և արտաքին գործընթաց։ Չէ՞ որ մի մոռացեք, որ Հարիկ Մարիանը հայտնի է որպես այն անձը, ով հազերծել է, բացահայտել է օտարերկրյա գործակալական ցանցը։ Եվ շատ հաջող մեզանում օտարերկրյա գործակալական ցանցը շարունակում են գործունեությունը։ Նրանք ձևափոխում են, փոխում են անունը, բայց աշխատանքը շարունակվում է, որովհետև հանձնարարությունները դեռ կան։ Եվ բազմաթիվ գրանտներ, որոնցով ողողվելու են տարբեր կառույցներ, այդ պատվերը կատարելու համար դեռևս կան։ Եվ այո, ոչ մի երկի քաղաքական պատճառով, այլ արտաքին ողջունելի հետ բանկ է, որպես Հարիկ Մարիանը, որովհետև նա այն մարդն է, որ ոչ միայն խոսում է այն, ինչ մտածում է և անդիմախոսում է քաղաքական իշխանություններին, այլ նաև խանգարում է օտարերկրյա գործակալական ցանցի։ Եվ երրորդ կետ, որին շատ եմ ուզում ենք ուշադրություն դարձնել։ Այո, մենք հաճախ ենք վերջովս սկսում, որ սա իրավական գործընթաց չէ, որ սա հակաիրավական պրոցես է, որ օրենքները չեն գործում, դատարանները ազատ չեն նվել։ Այս պարագայում ի՞նչ պիտի անեն։ Հուսերը թափանք ասենք, դե չի գործում ու գնանք տուն, ի՞նչ է անում, լրագետ, թելամիտ, հանրություն։ Ես չեմ խոսում անդիմության մասին, ես չեմ խոսում իշխանությունների մասին, հանրություն ի՞նչ է անում։ Արդյոք եթե որևէ օրենք չի գործում կամ որևէ կառույց ազատ չէ, մենք այդպես թողնում ենք, մենք շարունակում ենք պահանջել, որ օրենքը գործի։ Մենք հանրությունը շարունակում ենք պահանջել, որ դատարանները լինեն ազատ և արդար։ Այսինքն չգործելը մեզ համար բարի չի հարցնում դրա մասին լրել կամ դրա հետ հաշվել։ Նույնը վերաբերում է խոսքի ազատությանը։ Այն, որ խոսքի արտահայտման համար մարդու կարող են բանալ, չի նշանակում, որ մենք բոլորս ուսերով կարիս ասում ենք, որ ճոլավ չի։ Խոսքի ազատությունը այն աշխատանքը ժողովրդավարական եւ հանրությունը, այո, տեսնելը, որ չի գործում, պիտի շարունակի պահանջել, ինչպես նաեւ պիտի շարունակի ուշադրության կենտրոնում պահել այն անձանց, որոնց ուղղությամբ իրականացում են հետապնդումները, որովհետեւ ևս մեկ նպատակ ունի իշխանությունների այս մարդկանց մոռացության մասին։ Ոչ միայն վախեցնել մարդահայտել, ոչ զրկել հանրությանը խոսքի ազատությունից, այլ մոռացության մատնել, եւ սա նույնպես շատ կարևոր։ Ես դրա համար պետք չի ընդդիմություն հարազատներ։ Այս մարդկանց ուշադրության կենտրոնում պահել, դուք կարող եք եւ մասնակցելով դատավարությունների եւ գրավումներ կատարելով, սա նվազագույնն է, ինչ պետք կարող ենք անել մի նորմալ, ինչն են արել են եւ անում են մեզ։